Այս տեսահոլովակում երևում է մրգենի կազմակերպության պահեստի հարթակը, որի վրա դատարկվում է կոնտեներից բանանի արկեր։ Այս պահին երևում է, թե ինչպես է կոնտեների մեջ աշխատող բանվորը նկատում ինչ-որ տարինակ բան և կանչում է ամբարձչի վարորդին, որը իջնում է և մոտենում է նրան։ Այժմ կոնտեների մեջ աշխատում են երկու հոգի, որոնցից մեկը դուրս է գալիս, տանելով արկղը դեպի պահեստ։ Տեսնում ենք, որ որոշեցին դնել այդ տարինակ զանգվածով արկղերը դրսում, առանձին պալետի վրա։